Մեր համակարգացիներից ոմանց չի զարմացրել Ֆրանսիայի Սահմանադրական խորհրդի որոշումը։ Նրանք չէին հավատում, որ Ֆրանսիան կարող էր իր հարաբերությունները խզել Թուրքիայի հետ հանուն հայոց ցեղասպանության փաստի ընդունման։ Գործը այդքան հեռու չէր կարող գնալ։ Նա ճշմարտ տակ արեց։ Ճշմարտ տակ տարբեր ուժերի, իհարկե Թուրքիայի եւ նաեւ Ադրբեջանի։ Բոլորս էլ շատ վատ ենք զգում։ Թուրքիան գերտերություն է իր ուզածը անում, վախեցնում է, ոչ ուրիշ հարց չկա։ Ֆրանսիան Թուրքիայի հետ հարաբերությունները տենց միանգամից չի կարող խթել, որովհետև իրանք իրար հետ կապեր ունեն։ Ինչո՞ւ թուրքական լոբին աշխատեց։ Ավելի շատ դա էլ։ Ոմանք էլ կարծում են, որ հայոց ցեղասպանության մերժումը քրեականացնող նախագիծը Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզիի նախընտրական քարոշչության մաս էր կազմում։ Երկրի նախագահն չի մանում իր երկրի սահմանադրությունը։ Թողեմպես օրենք ընդունել, որ լիարժեք անցներ, վստահորեն։ Ինչու մնան Ֆրանսիայից ով ագնուխանում։ Կարծում եմ, որ Սարկոզին անպայման կանրադառնա այդ հարցին, եւ մենք անպայման պիտի հաղթենք այդ հարցում։ Սուսաննա Պողոսյան, Արտուր Դևլիկյան, ԱՊՖ։